Ես արդեն 67 տարեկան մարդ եմ։ Այդ ընթացքում ես ամեն ինչ տեսել եմ, ամեն ինչ պատերազմ տեսել եմ, ընկերների զոհվելու սահմանակից տեսարաններ եմ տեսել։ Ես զրուցել եմ տևական ժամանակ 2-3 որդի կորցրած ծնողների հետ։ Ամեն ինչ տեսել եմ եւ ինձ թվում է, որ ես ալևս զարմանալու ունակություն չունեմ տենց շատ եւ ընդհանրապես լացելու ունակություն չունեմ։ Այդ քվասած նկարները, որ ես տեսել եմ, հավատա, ինձ թվաց, որ արյունս սառեց իմ երակներում։ Բայց լավ մարդ են դրան։ Մարդկային որևէ բան կա, մի միլիմետր մարդկային որակ կա դրանց մեջ։ Հրապա ոնց կարելի է հայրենիքի համար զոհված, դրանք բոլորը հերոս տղաներ են, անկախ նրանից հերոսություն արել են, չեն արել, իրենք իրենց կյանքի ամենաթանկագին բանը տվել են այս երկրին։ Իսկ ես անասունները բերել են, լցրել են այդ մարդկանց սառնարան։ Բա սատանա չես նրանք, բա ինչ է։ Ախր բաներ կա, որոնց մասին դուղակի չես կարող հանգիստ խոսել։